այնպես եղան, որ ոստիկանության ծառայողը գնաց եւ հարվածեց քաղաքացուն, ով նկարում էր, թե ինչպես են պարեկները մեկ այլ քաղաքացու։ Հարվածեց, հարվածել ես չեմ տեսել, այո։ Թույլ չէր տալիս նկարահանել։ Չտվեց նկարելու հետ կապված, բայց հարվածել չի եղել։ Ձեռքին խփել ամեն դեպքում։ Ծառայողական քննությունը, թող ծառայողական քննությունը պարզի, այս պահին բան չասեմ, Նարեկ ջան, դրա հետ կապված։ Իսկ պարեկների մյուս վարորդի հանդեպ վերաբերմունքը ո՞նց է գնահատում, պարոն։ Իսկ ոնց է գնահատում, որ եթե պետական արարողակարգով երկրի ղեկավար է անցնում, ծառայողական պարտականություններն են կատարում, ձայնային ազդանշան է տալիս։ Քանի ժամ կարելի է, քանի ժամ կարելի է, ասենք, ինչպես է արարողակարգ, ինչպես դա արարողակարգն է արդեն կարգավորում։ Պետք է հուղարկավորեր շտապ։ Տատիկին, որ միրա տատիկին։ Լավ։ Ասում են չի բարեփոխվում։ Հա? Բարեփոխված է ոստիկանությունը, ամեն Ինչպես է բարեփոխված։ Լավ, էլի թողեք։ Պարեկային ծառայողն ասում է մայթին կանգնած է մեքենա, Նիկոլ Փաշինյանն ասում է մեքենա, մայթը նախատեսված է։ Շնորհակալություն բոլոր հարցերի համար, մեկ ուրիշ անգամ։ Այսինքն բարեփոխվել եք, պարոն Հովհաննիսյան։ Բա իհարկե։ Հա։